Բոլորը ցել գիտենք, որ տարբեր բույսեր օգնում են տունը հարստացնել թթվածնով։ Եվ որքան շատ բույս տան մեջ, այնքան ավելի լավ մեր առողջության համար։ Ձեզ ենք ներկայացնում 5 սենյակային բույսեր, որոնք ամենաշատ են թթվածին արտադրում։ Քլորոֆիտում։ Այս բույսը շատ լավ է մաքրում օդը տարատեսակ աղտոտվածությունից, իհարկե նաև հարստացնելով այն թթվածնով։ Բույսը շատ խնամք չի պահանջում։ Այդ պատճառով իրեն ցանկացած միջավայրում շատ լավ է զգում։ Սակայն քլորոֆիտումը ամենից լավ իրեն զգում է պատուհանագոգին, երբ նրա վրա արևի լույս է ընկնում։ Այն պետք է պարբերաբար ջրել և հաճախակի ցողել։ Գլոքսինիա։ Այս գեղեցիկ ծաղիկը իշնորիվ իր թավշյա թերթիկների, որոնք իրենց մեջ մեծ քանակությամբ քլորոֆիլ են պարունակում, շատ լավ է վերամշակում ածխաթթու գազը, այն վերածելով թթվածնին։ Սակայն այս ծաղիկը բավականին շատ խնամք է պահանջում։ Ծաղկելուց հետո գլոքսինիային հանգստի ժամկետ է պահանջվում։ Եթե տեսնում եք, որ բույսի վերին մասը հետս-հետե սկսում է մահանալ, պետք չի անհանգստանալ, դա բնական ռեակցիա է։ Որպեսզի գլոքսինիան կլոր տարին ծաղկի, նրա համար պետք է կազմակերպել հավելյալ լուսավորություն։ Սա սևիրյա։ Սա ամենաոչ պահանջկոտ բույսերից մեկն է, որը նաև մեծ քանակությամբ թթվածին է արտադրում։ Սա սևիրյան իրեն հրաշալի է զգում ինչպես հող, այնպես էլ տաք սենյակում։ Ընդ որում, չնայած այն լուսասեր է, սակայն կարող է աճել նաև մութ սենյակում։ Նաև այն հաճախակի ջրելու կարիք չի զգում։ Դիպսիս։ Դիպսիսը նաև անվանում են արեկայի արմավենին։ Եթե որոշել եք ունենալ այս բույսից, ապա ավելի լավ է գնել մեծահասակ բույս, քանի որ հակառակ դեպքում բույսը կարող է չապրել տնային պայմաններում։ Դիպսիսը իրեն լավ է զգում լուսավոր և տաք սենյակներում, որտեղ չկան միջանցիկ քամիներ։ Որպեսզի այս արմավենու տերևները չտեղնեն, այն հարկավոր է հաճախակի ցողել։ Գիրուկ։ Սա բոլորին հայտնի փողային ծառն է։ Այն կա գրեթե յուրաքանչյուր տանը կամ գրասենյակում, քանի որ բոլորովին քմահաճ չէ։ Գիրուկին կարելի է ոչ հաճախ ջրել, այն նաև անտարբեր է ջերմաստիճանային պայմանների և լուսավորության հանդեպ։ Միակ բանը, որ պետք է հիշել այն է, որ եթե ձեր փողային ծառի տերևները սկսել են կարմրել, ապա պետք է բույսը տեղափոխել դեպի ստվեր։ Դե ինչ, եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, սեղմեք հավանել կոճակի վրա և մեկնաբանություններում գրեք, թե ինչի մասին կցանկանայիք լինել մեր նոր տեսանյութը։